Քրիական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողներն իրացնելով ամիսներ տևած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ձերբերաստվել ները մայիսի 3-ի երկուան մայրաքաղաքի ամառանոցային առաջին տարածքի տներից մեկում հայտնաբերել ու քրիական ոստիկանություն Բերմանեն ենթարկել առանձնապես ցաներ հանցագործությունների մեղադրանքով հետախուզող 31-ի մի տղամարդու։ Նրա նկատմամբ հետախուզում էր հայտարարվել անցած տարվա դեկտեմբերին մի խումբ անձանց կամ գազམ་կերված խմբի կողմից սպանության եւ մի խումբ անձանց կողմից նախնական համազայնության ապօրինի կերպով զենք զինամթերք ձեռք բերելու, իրացնելու, պահելու, փոխադրելու կամ գրելու մեղադրանքով խափանման միջոց է կալանք։ Հիշեցնենք, որ 2021 թվականի նոեմբերի 11-ի դեպքում Մայրաքաղաքի տարբեր բժշկական կենտրոններից ոստիկանության քանակեր Զեյթունի բաժնում ահազանգ է ընդстаված, որ հrazenային տարբեր վնասվածներով հոսպիտալացվել է 6 անձ։ Նրանցից 61-ամյա Արտուր Սիմոնյանն ու 38-ամյա Արթուր Բորոյանը դիակցության չգալով մահացել են Հիվանդանոցներ մեկնած օպերատիվ խմբերը բարձել են, որ տղամարդիկ վնասվածներ է ստացել էին սپانվածներից Արտուր Սիմոնյանի, Քանաքերի 16-րդ փողոցի թիվ 16 տանը։ Դեպքի վայր մեկնած ոստիկանության քննչական կոմիտեի եւ դատախազության ծառայողները հիշալ տանը հայտնաբերել էին տարբեր հրազեններ. 4 ատրճանակ, 2 ինքնաձիգ, 4 տասնյակից ավելի գրակված պարկուճ, նաեւ 43-ամյա Արթուր Ղազարյանի ու 37-ամյա Արայիկ Խաչատրյանի դիերը։ Նրանք ստացել են դանկիտ անհամատեղելի հրազենային հսված կներ։ Օպերատիվ հետախուզական ծավալուն միջոցառումներն ու քնչական գործողությունները շարունակվում են դեպքի բոլոր հանգամանքները բարձելու ուղությամբ, կատարվում է նախաքննություն։ Ծանոթում՝ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ողևորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների պաշտպանության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած տվյալ վճռով